Այստեղ բոլորը երիտասարդներ են։ Ուզում ենք իմանանք ինչի համար եք այստեղ հավաքվել երիտասարդներ։ Հավաքվել ենք պայքարելու մեր երկրի ապագայի համար։ Ինչպես եք տեսնում մեր երկրի ապագան։ Կախված է քաղաքական իրադրությունից երկրում։ Այո։ Համաձայն եք, որ թուրքերի հետ կարող ենք հաշտություն կնքել սահմաններ բաց։ Անհնար է, ոչ մեն նրանք չեն ցանկանում, այլ մենք չենք կարող համակերպվել մեր կորզված տարածքների վայրերի հետ։ Դուք ընկերների կորստի հետ։ Եվ ընկերները կորցրել։ Իհարկե։ Եղբայրի բրեժը դեռևս չեն գցել ու չեն պատրաստում ոչ մի բան։ Ես վստահ եմ, դուք նաև տեղ եք Ադրբեջանի հետ 5 կերի շրջանարվող վարկածին համաձայն եք, որպեսզի Ադրբեջան։ Արցախը երբեք չի ներ Ադրբեջան։ Մենք կարծում ենք, որ Հայաստանը եւ խաղաղությունը չեն մուրում ամենակարևորը։ Այլ ի՞նչ։ Այլ պետք է մենք պայքարենք, որ մեր երկրի իշխանությունները լինեն արժանապատիվ մարդիկ, եւ հետո մենք էլ միանանք նրանց եւ միահամուռ ուժերով ցախ Հայաստան սփյուռք միությունը վերականգնենք։